Ես ուրեմն ծնվել եւ մեծացել եմ այս թաղամասում։ Այն շենքում գտնվում է բնակարանը, որը ես պետությունից սեփականաշնորել եմ 2003 թվականին վերադառնալով Հայաստան։ Տեղեկացվել եմ, որ իմ սեփական բնակարանը անօրինական ճանապարհով օտարվել է։ Այդ օրվանից ուրեմն սկսեցի դիմել իրավապահ եւ վերահսկող մարմիններին, որ ձեռնարկեն քայլեր այդ հանցագործության դեմ, որի հետևանքով ես դարձել եմ անօթևան։ Ուր դիմում եմ, որ մարմինին դիմում եմ, անգամ մարդու իրավունքների պաշտպանին եմ դիմում, ոչ մի արդյունք։ Բոլոր տեղեր, ուր դիմում եմ, ուրեմն ընդհարվում եմ կոռուպցիային։ Այս փաստաթղթով, այս որոշումով քրեական գործի, ուրեմն ես ապացուցում եմ, որ դատախազությունը չի ցանկանում ընթացք տալ քրեական գործին, ավարտին հասցնել։ Ահա, այսպիսով քրեական գործի քննությամբ պարզվել է, որ Երևանի կենտրոն նոտարական գրասենյակի նոտար Էմմա Խաչատրյանի Շաբոյանը, հանդիսանալով պաշտոնատար անձնական շահագրգռությունից ելնելով, իր պաշտոնական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ։ Այն է, ուրեմն Լիզա Սարգսյանի եւ Արմեն Խալոյանի համատեղ սեփականությունը հանդիսացող Երևանի Չեխովի փողոցի 33 շենքի 7 բնակարանի առուցախի պայմանագիրը 21/10/98 թվականին վավերացրել է առանց Արմեն Խալոյանի համաձայնության կամ նրա կողմից տրված լիազորագրի, ինչի հետևանքով վերջինս զրկվել է հիշյալ բնակարանի իր բաժնամասից, որով էական վնաս է պատճառել Արմեն Խալոյանի իրավունքներին և օրինական շահերին, այսինքն կատարել է հանցավոր արարք, նախատեսված ՀՀ քրեական օրենսգրքի 308 հոդվածի առաջին մասով։ Այսպիսով, ոստիկանության որոշումով հաստատված է, որ կատարվել է հանցագործություն, բայց դատախազությունը կոչվում է դա, չի ցանկանում տալ գնահատական լուծում, չի ցանկանում գործը հասցնել դատարան, որ վերադարձվի իմ սեփականությունը ինձ։ Սոցնախարարությունը ինձ կարգավիճակ չի տրամադրում։ Ես այժմ բնակվում եմ Երևանի համար առաջի տուն ինտերնատի կից անօթևանների կացարանում, որտեղ ես բուժօգնության կարիք ունեմ։ Ինձ պետք է վիրահատություն շտապ կերպով եւ այլ բուժումներ, որը չի կատարվում մի պարզ պատճառաբանությամբ։ Տրվում է տեղեկանք գրվելով ուրեմն Երևանի համար առաջի տուն ինտերնատ, այդպես է կոչվում, իսկ առողջապահության նախարարությունը ինձ հրաժարվում է տրամադրել պետպատվերի շրջանակում բուժօգնություն այն պարզ պատճառաբանությամբ, որ տեղեկանքում գրվում է ինտերնատին կից, ոչ թե ծերանոցին կից։ Առողջապահության նախարարությունը դա պարզաբանում է այն բանով, որ իրենց մոտ առկա է կառավարության որոշումը, ցանկն է տրամադրել, որ կարգի քաղաքացիներին է տրամադրվում պետպատվերի շրջանակներում օգնություն, գրված է մանկատներում և ծերանոցներում խնամվողներ։ Ասում է, որ տուն ինտերնատը դա ծերանոցը չէ, իսկ ծերանոցը կոչվում է տուն ինտերնատ։ Տնօրինությունը ասում է, մենք ծերանոց չենք կարող գրել, քանի որ տուն ինտերնատ է կոչվում օրինական, իսկ առողջապահության նախարարությունը ասում է, որ իրենց մոտ առկա ցանկում տուն ինտերնատ բառը, առավել ևս տուն ինտերնատին կից անօթևանների, ուրեմն կացարան, գոյություն չունի։ Այս աբսուրդ, անհեթեթ ուրեմն դրության մեջ
մարդ չգիտի որտեղից բուժօգնության օգնություն ստանալու համար դիմի։ Մեկը գցում է մեկի նախարարությունների մեջ, ուրեմն ստեղծվում է լարվածություն, մեկը մյուսի վրա է գցում։